Գավառագետի բնակավայրերով հոսող որոշ հատվածներում դժվար է տարբերել, որն է հունը, որը ափը։ Խոտով, թփերով, տեղ-տեղ էլ անգամ ծառերով ծածկված հունը, հատկապես գարնանը, հեղեղումների պատճառ է դառնում։ Արդյունքում տուժում են ափամերձ տնտեսություններն ու ենթակառուցվածքները։ 2022 թվականին մեր գավառցիները այդ հարցը բարձրացրել էին, մենք հետո համայնքապետարանի հետ մեկ անգամ քննարկում ունեցանք եւ իրեն գրավոր դիմեցին մեզ, որպեսզի մենք միջնորդենք, որ կարողանանք այդ ծրագիրը գավառագետի հունի մաքրման ու ամրացման աշխատանքներ իրականացնել։ Պայմանավորվեցինք, որ համայնքապետարանը նախագիծ ձեռք կբերի եւ կփորձենք կառավարության միջոցներով, պետբյուջեի միջոցներով այդ ծրագիրը իրականացնել։ 2024-ին Գավառի համայնքապետարանը սկսեց Գավառագետի Գեղարքունիք գյուղից մինչև Նորատուս ընկած հատվածում առկա խնդիրների գույքագրումը։ Դրա հիման վրա արդեն 2025-ին պատրաստ էին գետի հունի մաքրման եւ ամրացման աշխատանքների նախագծանախահաշվային փաստաթղթերը։ Համայնքի ղեկավարը կարողացավ ներկայացնել իմ նախնդիրը, որից հետո արդեն պարոն Սարգսյանի միջամտությամբ այն ներկայացվեց ավելի վերինացիաներ, ջրային կոմիտե, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարություն եւ յուրախություն մեզ Գավառագետի մաքրման ծրագիրը ֆինանսավորվելու 2026 թվականի պետական բյուջեի միջոցներով եւ այդ նպատակով հատկացվել է 464 միլիոն 964 հազար 230 Հայաստանի Հանրապետության դրամ։ Պետական միջոցներով իրականացվելիք ծրագիրը մաքրման աշխատանքներից զատ ներառելու է նաև ենթակառուցվածքների վերականգնում եւ բարեկարգում, լուծելու է բնապահպանական մի շարք խնդիրներ։ Օրինակ Գեղարքունիք լանջախբյուր, որ ձգվում է շուրջ 3 կիլոմետր երկարությամբ հատվածն է, պետք է գետի մաքրում իրականացնել, վթարային մեկ կամուրջի վերականգնում, գետից ծառերի հեռացում իրականացնել, վնասված եւ փլուզված ափապաշտպան հենապատեր կառուցել, հաջորդը օրինակ Լանջախբյուր Սարուխան շուրջ 1.5 կիլոմետր, այսինքն մենք քարտեզագրել ենք բնակավայրերի միջև եղած գետի ամբողջ երկայնքով խնդիրները եւ այդպես շարունակ։ Յուրաքանչյուր տարի վաղ գարնանը Գավառագետի հունի մաքրման աշխատանքները կրել են տեղային բնույթ եւ վարարումների դեմն առնելու ժամանակավոր միջոց են եղել միայն։ 2026-ին մեկնարկելիք ծրագիրը համապարփակ լուծում կտա խնդրին։ Համայնքապետարանի հետ միասին մեկ ամբողջական նախագիծ ենք իրականացրել, որ մեկընդվիշ լուծենք այդ հարցը։ Իհարկե հետագայում եւս պետք կլինի մաքրման աշխատանքներ իրականացնել, բայց հուների ամրացման ու մաքրման աշխատանքը այս պահին առաջիկա տարիների համար մեզ բավականին լավ արդյունք կտա։ Նախագծով նախատեսված հիմնական աշխատանքների ավարտին անհրաժեշտության դեպքում գետի տարբեր հատվածներում կտեղադրվեն նաև աղբորսիչներ։ Անահիտ Կարյան, Սարգիս Ալավերդյան, լուրերի համար։